բաժակաճառը շատ ենք լսել։ Նախկին վարչապետերը եկել են, ծրագրեր են առաջարկել, սակայն ոչ մի բան դուրս չի եկել։ Հիմա դուք ինչքանով եք խոստանում Գյումրեցուն, որ այս ամենը իրատեսական կդառնա։ Կոնկրետ Գյումրեցին ինչ խոստում է լսում ձեզանից։ Այսօրվա մեր ներկայացումը տեսել եք։ Դա էլ մեր խոստումն է։ Ներկայացումը։ Ոչ, որ մենք ստեղծելու ենք ֆոնդ, որի ներդրումային փաթեթը այս պահին 10 միլիոն դոլար է, որը լինելու է տարբեր աղբյուրներից, որտեղ մենք առաջարկում ենք, որ գյումրեցի սեփականատերը նույնպես ինքը ընտրության հնարավորություն ունի իր գույքով մասնակցի կամ իր գույքը վաճառի, եւ մենք այդ ծրագիրը իրագործելու ենք։ Ինչ ձև եք ուզում ասեմ, որ ինձ ավելի շատ հավատաք։ Ձեր հարցը ենթադրում է պատասխան։ Բոլորը ասել են, այ դուք էլ եք ասում։ Ո՞նց կերաշխավորեք, որ Ո՞նց ենք ուզում տեսնել։ Երաշխիքը ո՞րն է։ Հստակ ո՞ր։ Օրինակ, ես ինչ պետք է ասեմ, որ դուք համարեք դա երաշխիք է։ Ծրագրերի ֆինանսավորումը թերևս ամենամեծ երաշխիքն է։ Լսել եք ֆինանսական աղբյուրները, պոտենցիալ ներդրողներին։ Դուք լսել եք, չէ՞, ներկա եք եղել այստեղ, որ ապահովագրական ընկերությունները ներդնելու են, բիզնեսմենները ներդնելու են, լսել եք դա։ Այսինքն ինչ Այո, երաշխիք։ լսել ենք, Բա ինչ երաշխիք եք ուզում։ Ես ձեզ բարատ տամ, որ ասում եք երաշխիք տվեք։ Ինչ տեսքով եք պատկերացնում երաշխիքը, ասեք տամ։ Պարոն վարչապետ, արտագաղթում Որ են։ չներդրեցիք, ինչ կուզենաք կգրեք։ Հարցադրումը որ տալիս եք հարազատներս, ասում եք ինչ երաշխիք կա ձեր ներդրման։ Ես էլ հարց եմ տալի։ Դուք ասեք ինչ տեսքով եք ուզում երաշխիքը, ես մտածեմ կարող եմ այդ երաշխիքը տալ թե չէ։ Ձեր ընտանիքը ինչ ներդրում է անելու։ Ինչպես։ Ձեր ընտանիքը ինչ ներդրում է անելու։ 500 000 դոլար։ Ինչ միջոցներ կուզեք անել այդ Ես ներկայացրել եմ իմ դեկլարացիան, եթե ամենահուզող հարցը ձերն է, դեկլարացիա այս մեջ կտեսնեք ինչ Պարոն միջոցներ։ վարչապետ, երկրից բնակչությունը արտագաղթում է։ Գյումրիում գործազրկություն, աշխատատեղ չկա։ Չեք մտածում առաջին հերթին աշխատատեղ ստեղծել։ Մտածում եմ, այդ իսկ պատճառով այստեղ եմ, որ աշխատատեղ ստեղծեմ։ Դուք էլ մի քիչ ձեր տրամադրությունը փոխեք։ Չի կարելի այդպես տրամադրությամբ երկիր փոխել։ Մենք եկել ենք, որպեսզի աշխատատեղ ստեղծենք։ Չեք պատկերացնում, գնում են։ Պատկերացնում եմ, դրա համար էլ այստեղ եմ։ Որ հարցը տալիս եք, պատասխանն էլ հուշեք ինչ ասեմ։ Պարոն վարչապետ, սոցիալական ամենամեծ խնդիր ունեցող քաղաքն է Գյումրին։ Ինչ կարծիքի եք, տուրիզմով հնարավոր է սոցիալական վիճակ փոխել։ Ոչ միայն, իհարկե, բայց դա տրամադրություն է փոխում, դա ինվեստիցիա է, դա միջավայր է։ Մենք չենք ասում Գյումրի բոլոր հարցերը երկու փողոցով են լուծվելու, բայց դուք գիտեք, որ միանգամից ամբողջը անհնար է, չէ՞ լուծել։ Մի քիչ եկեք պրագմատիկ լինենք, մի քիչ ձեր տրամադրությունները փոխեք, մի քիչ ժպտացեք, այ մարդ, ինչքան ջղայն եք սաղդ նայում։ Սոցիալական այս քաղաքի մեջ հնարավոր չէ, որովհետև Դե ուրեմն անընդհատ դիրխոր եղեք, անընդհատ դիրխոր եղեք, տենց կլինի։ Ընտրություններին Հանրապետականի համար ինչ չափաբաժնով եք աշխատելու։ Թեման այսօր այլ է։ Ինչպես։ Առաջիկայում Հանրապետականի համար ինչ չափաբաժնով եք աշխատելու։ Թեման այսօր այլ թեմա Ինչ է։ ներդրում եք ունենալու։ Հարգելի գործընկերներ, թեման այսօր Օրինակ, գումարի ծրագիրն է։ Հարցը պատասխանել եք։ Դուք եք վարչ։ Չէ, ինչ չափաբաժնով։ Օրինակ, Սերժ Սարգսյանի նշանակած Հանրապետականի վարչապետը դուք եք, ես չեմ։ Վայ, լավ, շնորհակալ։